Մենք մի երկար ուղի ունենք միասին անցնելու այս հազարամյա հողերում ապրելու առաքելությամբ։ Այս արևի ջերմության եւ արարատ լեռան ստվերի տակ մեր սերունդների զարգացումը տեսնելու առաքելությամբ։ Կաճատեղյակ լինելով մեր անցյալի մասին, մենք հպարտաբար այս ազգի մի մասն ենք կազմում եւ միավորված ենք մեր ընդհանուր պայքարով։ Մենք սերում ենք հավերժությունից։ Մենք ենք կյանքը։ Ուժեղ լինենք։